Վարան Խաչատրյան, նոր հաճանից եմ, Եղվարդի Վահեն Կոմատով գնացել եմ Ղարաբաղ, հոկտեմբերի 2-ից մինչև նոյեմբերի 18-ը։ Ուրեմն հոկտեմբերի 2-ին մենք տարան, մենք պետք է Հայկազովի չաստի վրա գրանցվենք, այն էլ չաստը չկար, արդեն խփել էին։ Մեզ հետո բերեցին ցոր, ցորից առավոտը տանան Խոջալու, ֆորմա ստացանք, Խոջալուից Բալուջա, մի խոսքով զենք զինամթեր, ամսի 5-ին մեզ տալել են Մարտունի երրորդ պաշտպանական առաջնագիծ։ Ու միջև նոյեմբերի 18-ը եղել ենք այնտեղ։ Հիմա մենք այնտեղից վերադարձել ենք, այսինքն հեսա գալիս արդեն 3 ամիս, ոչ մեր վայնի բիլետները կա, ոչ մեր թղթերը կա, որ մենք մասնակից ենք, պատերազմի մասնակից ենք։ Հետո մենք իմացել ենք, որ մեզ ասենք աշխատավարձի կարգով տալիս են, գումար են տալիս, առաջը միջև այսօր էդ էլ չկա։ Հիմա մենք հուսով ենք նախարարությունում մեզի ռեալ մի պատասխան գտան, որտեղ Վահեն Կոմատ են գնում, Վահեն Կոմատն ասում է, ճիշտ է, դիմում գրեցինք մի ամիս առաջ, գրեցինք, տվեցին, հիմի հարցնում ենք Վահեն Կոմատին, ասում է, գիտես ինչ տղա ջան, ես այդ բանը տվել եմ, դիմումը ձեր, ուղարկել եմ ուղիղ ՊԲ հրամանատարին։ Հարգելի Վահեն Կոմատ, ուղարկել ես լավ ես արել, հետևողական եղեք, որ մեր դիմումները տեղ հասնի, վերջի վերջո մենք թուղթ ունենք այնտեղ։ Մոտավորապես տեղյակ եք, քանի անձի անում ներառված չէ, ոչ մի փաստաթղթում։ Ուրեմն Եղվարդի Վահեն Կոմատից, որ մեզ տարել են, 16 հոգ ենք եղել, 16-ից մինչև վերջին օրը մնացել ենք 4 հոգով։ Դե մնացածինը չգիտեմ ինչ է ներկայացրել, էդի տեղյակ չէ, բայց այդ մեր 4 հոգունը, որ մինչև վերջին օրը մնացել ենք, էդի հաստատ է։ Ու մեր անունները այնտեղ դաժե Կամբատը տեղի Ավանեսյան Մխիթար երևի անունը, որտեղ Մուխո են ասում։ Համարյաթե 2-1 մեր անուններն էր ուզում, գրում էինք, ուղարկում էինք առաջնագծից։ Այո, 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 մենք անգամ ընտեղից իջել ենք Մարտունի պոլկ, Մարտունի պոլկում էլ մի այլ երևի ադյուտանտներ չգիտեմ ով, եկա մեր նորից մեր անունները ինքը գրանցեց, գրեց իրա մոտ ու ներկայացրեց շտաբի պետի տեղակալին, ու մինչև առասոր մենք անիմաստ քաշքշուկների մեջ ենք, չկա մեր ոչ մի թուղթ, ոչ մի բան։ Մեր հետ էլ այն նույն խնդիրը, ուղղակի մի քիչ տարբերությամբ մեր բիլետները ունենք, մեզի Վահեն Կոմատից տարան Լուսակերտ, Լուսակերտից էլ տարան նոր Ղարաբաղ։ Հիմա Վահեն Կոմատն ասում է, մենք դες ուղարկել ենք Լուսակերտ, մենք պատասխանատվություն չենք կրում, Լուսակերտն ասում է, ուղարկել ենք Ղարաբաղ, պատասխանատվությունը Ղարաբաղի վրա։ Իտո մեր անունները ոչ մի տեղ չկա, ոչ հաշվառել են, ոչ գրանցել են, ոչ մի բան չեն արել, բայց մենք սա արդեն որ հետաքրքրվի իմացել ենք, մեր տվյալները գտնվում է առաջի կորպուսում Շարայինի պետի մոտ, նույնիսկ կարամ անունն էլ ասեմ, բայց իրան մոտ էլ ենք հասել, ինքը ասում է, որ ձեր անունները չկա։ Հիմա մենք չենք կարող պարզենք ուրա մեր անունները, մեզ խափելով ստեից ընդեղ ֆրրստնում են։ Հիմա եթե հնարավոր է, Շարայինի պետի անունը Գրիգորյան Էդոյա, թող մեր անունները հանեն, գրանցեն մեր բիլետների մեջ, որ մենք մասնակցել ենք, ուրիշ բան չենք ուզում, անիմաստ քաշքշուկի մեջ ենք ընկել։ Պատասխանները այսինքն հիմնականում մեկը մյուսի վրա գցել, մեկը մյուսի վրա գցելով, ասենք առաջի կորպուսից ասում է Լուսակերտից չի եկել ձեր անունները, Լուսակերտից ասում են եկել են ձեր անունները, իտո կա հրամաններ ունենք, ինչ հրամանով է, որ չաստի վրա ենք մենք գնացել, մեզի գցել են Կուբատլուի չաստի վրա, որը ենթարկվում է առաջի կորպուսին, բայց իտո մենք պատասխաններ չունենք ոչ մի, չենք կարող մեր անունները հայտնաբերենք։ Հարգելիս, իմ կինը շաքարային դիաբետ, երկրորդ ռիսկային խումբը, այսինքն նա օրը 5 անգամ ինսուլին է սրսկում, սաղետի անտեսելով հավատացեք թողել եմ իրան տունը 2 տղաներիս հետ, փոքրերի հետ, ու ես գնացել եմ առաջնագիրծ ուրիշ լրիվ ուրիշ հոգով, այսինքն տրամադրված պատերազմի, որ պետք է մենք մի խոսքով էլի լավ թողենք անցել, ընդեղից հետ եմ եկել համարյա թե բան չհետենեմ, մշուշ լրիվ աշկերիս մեջ տեղեկանք տվեց նա բանը, Վահեն Կոմատը, գնացի Մալայան կենտրոն, Մալայան կենտրոնում ուրեմն առաջի օրը ստուգումները մարդիկ արեցին, մի խոսքով սրսկում արեցին աչքերիս մեջից, դրանից հետո բոլոր ստուգումներն անվճար էր, դեղորայքը առել եմ ես, այսինքն այդքան մեքենայի ծախսը, վառելիքի ծախսը, այդքան դեղորայքը հաշվեմ իրար հետ, 6-ը շաբաթում ես մոտարապես 100 հազարի չափ պարտքեմ արել, ծախսել եմ իմ առողջության համար, իմ բուժման համար, ու դրան էլ պատասխան չկա։ Եթե լավ, ասենք նու կապ կար ինչ-որ մեկ հետ, ասում է ենթադրենք, թե այդ փողերն էլ չկար, ինչ էիք անելու, չէին տալու, ինչ
ասի դե գլխանց որ իմանանք ոչ հիմա չկա մեկ մեր անելիքը իմանանք մենք ասենք ես հիմա տաքսի եմ վարում օրը ասենք ինչքան հասցնում եմ իմ կնոջ դեղերին կամ իմ տունը յոլա տանելուն հացին ես էս մեքենա վերցրել եմ վարկով մոգով վարկով եմ վերցրել կներ եկել հիմա այդ էլ շարունակեմ այսօր մոգո կազմակերպությունից զանգ արել է որ մեքենան արդեն տալանքի տակ է բերեք կանգնացրեք մեքենա վաճարկի վերջ իմ ձերքից փաստացի վերցնում եմ Իսկ ինձ ոչ մեկ դրական պատասխան չի տալիս, որ եղբայր, գիտես ինչ, ես ինչ որ կլինի ձեր գումարները, վերցնենք գոնե այդ հարցը լուծենք, էլի մենք մեր ճանապարհով շարունակենք ապրենք խախանդ, էլի։ Իսկ հստակության որպես պատերազմից վերադարձած ու պատերազմի մասնակից անտեսված։ Լրիվ էտա գալիս, էլի, իրոք անտեսված ենք դառնում։ Ինչի համար գնացինք, ում համար գնացինք, մենք գնալուց գիտենք ինչի համար են գնում, բայց հետ ենք եկել, ոնց որ մենք մեզանից փոշմանել ենք։ Մենք մեզանից փոշմանել ենք։ Իրոք ինչի համար գնա, խոսքի նայես հայելու մեջ ու քեզ հարց տաս, ինչի համար գնացիր։